ասում եմ, գեղեցիկ անվանում են, չէ՞։ Մի գնամ։ Կարծեմ ես քեզ խնդրեցի, չէ՞, որ ինձ հանգիստ թողես։ Դու արդեն մի տարի ինձ խնդրում ես, որ քեզ հանգիստ թողնեմ։ Եթե կարողանայի վաղուց խնդրանքդ կատարես այն։ Ուղղակի չես հասկանում, որ ես չեմ կարող առանց քեզ։ Կարող ես։ Չէ, սխալվում ես, սիրելիս։ Ձեր ես առնում։ Անի, դու ինքին ես, ես քեզ շատ եմ սիրում։ Արտակ, կարաս հասկանաս, որ հոգնել եմ այդ նույն պատմություններից։ Անի, դու ինքին ես, դու չես հասկանում, որ ես քո համար… Արտակ, գնա, հա։ Անի, ախր, դու ինքին ես, դու հիմա էլ ես ինքին, չես հասկանում։ Ոչինչ, քիչ մնաց, ու հերիք հակրկնես նույն բանը, որ ես քո կինն եմ։ Լավ, Անի, արի ուշ խոսենք։ Չեմ կարծում, որ ի վիճակ ես լուրջ խոսելու։ Ու քեզ այդ դերում չեմ պատկերացնում լուրջ խոսող տղամարդու։ Դու հասկանում ես, ես քեզ սիրում եմ։ Չկպնես, Արտակ, Արտակ, չկպ… Արտակ, չկպ… Մի խնդրում եմ հանգստացին վրա, ես… Արտակ, դու կարա… Ես քեզ սիրում ես։ Չեմ կարծում, որ հարմար տեղ եք ընտրել հարաբերությունները ճշտելու համար։ Արոն գնանի… Եվ ոչ էլ համապատասխան օր։ Ես հողակի ուզում էի… Լավ կլինի տուն գնաս, Արտակ, ազիվ ես ոտքի վերականում։ Բայց ես ինձ շատ լավ եմ ուզգում, ես խմած չեմ։ Ես կվերցնեմ, Արտակ։ Որտանում։ Չեմ կարծում, որ վիճակի ես, որ խոսենք։ Չէ, ես համակ ուշադրությամբ լսում եմ ձեզ։ Ես, Արտակ, դու վատ աշխատող չես, դու կարելի ասել անփոխարինել ես ընկերության համար։ Դեմ չեմ, դու շատ ես օգնում ինձ։ Շնորհակալ եմ։ Բայց Անիի հարցը, ինչ վերաբերում է նրան։ Հասկացա։ Գիտես, ես ինքս էլ շատ կուզեի, որ ձեր հարաբերությունները նորմալ ընթանային, բայց կարծում ժամանակն է հասկանաս, որ ամենից վերջացել է։ Նորից եմ ասում, ես ինքս էլ շատ կուզեի, որ ձեր ամուսնությունը նորմալ ընթացք ունենար, բայց… Արմուն ունի, բայց մենք կարող ենք էլի փորձել։ Երկի կարող էլ, դեմ չեմ, ոչ նման դեպքերում լավ կլինի, որ երկու կողմ էլ համաձայն լինեն։
անին ինչի հասկան։ Արդեք։ Ասում։ Հանգիստ ու անին։ Չէ հասկացա։ Արգիտ եմ գործը չի։ Ես կեզ նմամա երբեք չեմ ասել։ Բայց հիմա ասում եմ։ Ես կեզ կնդրիշոնով արդեք, անին հանգիստով, թե որ կյանքով ապրի, այս շատ էպ տանջ ու էլի։ Իսկ այս նման եմ իրամար չապազանց է։ Կներես։ Կներեմ, բա ինչ կանեմ, կներեմ։ Չես ասում, որ հանգիստոն անին, հա? Չի, լավ կլինի, որ դու հանգիստող ես, պարոն գնունի։ Չեք պատկերացնում, ոնց որ հեքիաթում լինեմ։ Հեքիաթում։ Չէ, հեքիաթ ջան, դու հավատում ես, չէ՞, Վարդանի։ Պաստոր, մենք ենք սխալ։ Ինչ ես ասում։ Մենք ենք սխալ։ Լավ, հիմա կարևոր չի, ոչ մեկ էլ սխալ չէր, ամեն ինչ անցել է, վերջ։ Չէ, ուղղակի ես միշտ սխալ մարդկանց հետ եմ շփվում։ Ինչ ես անում։ Սխալ մարդկանց հետ եմ շփվում։ Հակին պատմությունները միշտ վատ են ավարտվում, չգիտեմ, կհասնեմ հարսանիքի, թե չէ։ Դե որ այսպես շարունակես, դժվար հասնես, աշխատի մի քիչ ճիշտ մարդկանց հետ շփվես։ Ո՞վ է խոսը։ Դու ընդհանրապես չես շփվում։ Ես։ Հա, ո՞վ ասել։ Ի՞նչ։ Հելո։ Դե, ինչ-որ մեկը կա։ Հա, մա։ Ո՞վը։ Հելաս ես բոլավա։ Դեմ։ Թե, ասա։ Շատ լավա պարում ասում է։ Հա, այլի շատ լավա պարում, թե մայց միշատ։ Հանգալից կներեք։ Հանգալից կներեք։